Ինչի համար ես այդ անբարոյականի լակոտի համար պիտի ես քան բան անեմ, այդ արդար ա։ Իհարկե արդար չի։ Ու ամենավատն է նա, որ ոչ մեկ դա չի գնահատում։ Ու չգիտեմ։ Լավ, քանի երեխեն քնած ա գնամ, մի բաժակ սուրճ խմեմ։ Լցվել, կանչել եմ եկել են։ Այսինքն ո՞ս կանչել ես եկել են։ Ես այդ տարիքից դուրս եմ եկել։ Նորացին երեխու համար էլ շուտ ա դեռ։ Դու իմ երրորդ որդու մոռացար տղա ջան։ Երրորդ որդի մամ։ Մի անհանգստացի տղես, հեսա կգա կտեսնես։ Չեմ հասկանում ո՞ւ մասին ա խոսքը։ Արենի մասին ա խոսքը, տղա ջան, ի՞նչ կա չհասկանալու։ Պաստորեն պապան նորից ուզում ա ուժով այդ երեխուն բերի ես տուն, հա։ Չէ, ինչի ուժով։ Այս անգամ օրենքով սահմանված կարգով։ Օրենքի սահմաններում հորս ոչ մեկ երեխա չի տա։ Այսօր ամեն ինչ բարձ կդառնա։ Սեթո ջան, համենայն դեպս պապա շատ վստահ էր խոսում։ Այսինքն ինչը պետքա բարձ դառնա։ Տղա ջան, ինչ կա չհասկանալու։ Այսօր դատնա, դատի ժամանակ բարձ կլինի։ Երեխուն տալիս են հորը, թե թողնում են քրոջ խնամակալության տակ։ Այսօր դատնա։ Ու ես դրա մասին նոր եմ իմանում։ Ֆայ, ֆայ, ֆայ։ Թե չէ որ շուտ իմանալ ինչ է իր անելու։ Հա, պաստորեն դուք դիտավորյալ գաղտնի եք պահել ես ամեն ինչը, որ ձեր ծրագիրը իրականացնեք։ Ինչ ես քեզ ու քեզ խոսում, ինչ ծրագրի մասին ա խոսքը։ Ես պապային խնդրել էի, որ այդ երեխուն հանգիստ թողի։ Լսի, Սեթրան ջան, բոլորից շատ ես եմ դեմ դրան, բայց եթե հայրդ գնում այդ քայլին, ես ստիպված քայլում եմ նրա կողքով, այլ ոչ թե նրան հակառակ։ Ու հետևա բար տղա ջան, որոշեցի այդ երեխային այսպես ճոխու տպավորիչ դիմավորեմ, որ նա իր ամբողջ կյանքում չմոռանա մուտքը ես տուն։ Կարող ես չտանջվել, մամ ջան, առանց ես ամեն ինչի էլ, այդ երեխու մոտ այսօր լավ կտպավորվի, ու սաղ կյանքում էլ չի մոռանա։ Թե ինչ եմ զարմանում, ում եմ ինչ խփում, ով էր ասել, որ բանտից դուրս գալով հիվանդությունս նահանջելու է, ես ոտքից գլուխ հիվանդ եմ, վրես առողջ տեղ չկա, թե ինչ եմ զարմանում, որ վատանում եմ, իմ դեպքում նորմալ է, նույնիսկ սպասված է։ Ձեզ պետք չէ այդ տունը առնելը, ոչ մի հարմարություն չունի, բացի հարմարություն ունենալը, որ գիտես ով է ապրում այդ տանը, ուզես ինչքան կարաս հեռու փախնես։ Հիմա մեզ ինչ։ Ոչ թե ձեզ ինչ, որքանով է հաճելի անբարոյականի տանը ապրելը։ Մենք տանտիրու հետ շփվել ենք, նորմալ կին էր։ Ինքը չէ աղջիկն անբարոյականը։ Աղջիկը մեզ չի հետաքրքրում։ Ո՞նց թե ձեզ հետաքրքիր չի։ Ինքը մարդասպան, աղջիկը անբարոյական։ Որքանով է ճիշտ է տանը ապրելը։ Բանտից նորա դուրս եկել, իզնից հասնում էր ձեզ զգուշացնել, մնացածը դուք գիտեք։ Բայ հուշի պես ամեն օր ճամփիսա դուրս գալիս։ Մի րոպե, ես այն մարդիկ չէին, որ ուզում էին տունս առնել։ Բարև ձեզ։ Ինչ։ Հույս ունես, որ տունը քեզնից առնելու են։ Ինչ ասիր ու ես մարդկանց ճամփեցիր, հը՞։ Այդ մարդկանց աչքերը բացել տվեցի, այդ մարդկանց հասկացրեցի, որ դուք ու աղջիկը այդ մարդիկը չեք, որ պատիվ չի ձեզնից տուն առնելը։ Քեզ ինչ, այ բամբաս չի, այ կեղտոտ, այ ոչիլ, ինչ ես քիտդ ամենտեղ խոթում, հա՞։
որևէ մեկդ կբացատրեք այստեղ ինչա կատարվում։ Վատան ջան, որ իմանաս կվատանաս։ Սրանք այստեղ ինչ են անում։ Եկել են երրորդ թորանը դիմավորելու։ Լսի, չասես մենակ թե հայրը։ Հա, հայրը գնացել է, որ պարենին էս տուն բերի, ու այս անգամ դատարանով, ու այդ մասին էս տանը իմացրեն մենակ մաման ու պապան։ Ես չեմ հասկանում, սրանք ծիծաղում են մեզ վրա։ Ու էլ թաքուն են պահել, որ մենք չխանգարենք իրանց ուզածին հասնելու համար։ Հերը դեդքան համոզված է, որ դատը շահելու է, արենին բերելու է, մեր տուն դրա համար սրանց հավաքել է։ Չէ, սրանց արդեն մաման է կանչել։ Հա, դե իհարկե մաման։ Մաման չէր կարող անմասն մնալ այս ամեն ինչից։ Ես սրանց դուրս եմ շպրտելու։ Տա, տա։ Սպասի, դրա ժամանակը չի։ Ախր, ասենք ինչ մեղք ունեն այս խեղճերը, եթե մեր տանը մարդ ասացի ուժեղ դիֆիցիտ կա։ Ալո։ Ալո, ապեր։ Զբաղված էիր, խանգարեցի, ցավը տանեմ։ Փորձում էի խոսել որդուս հետ, բայց ինչպես միշտ դժվարացավ պատասխանել զանգերիս։ Այսինքն դու լավ չես, իսկ ես զանգել եմ խնդիրներից խոսել։ Խոսիր, խնդիր չկա, միևնույն է, քեզ մոտ դրանք անպակաս են։ Ալայի մոտ բանդ էի գնացել։ Շատ իզուր։ Դու գիտես իմ վերաբերմունքը այդ հարցի շուրջ ինչպիսին է։ Դու գիտես Ալան ինչ մեղադրանքներ էր տալիս, ես արդարանալ չկարողացա։ Բայց հենց եկատուն այնպիսի մի իրականության հանդիպեցի։ Լսի Ֆրիդա, իսկ դու կարող ես ընդհանրապես ամեն ինչ դնել մի կողմ ու ապրել քեզ համար։ Միայն քեզ համար։ Կարող ես։ Ապեր, ո՞նց անեմ, հա, ո՞նց։ Այսօր իմացա, որ դատն է։ Դատարանը որոշել է խնամակալությունը հորը տա։ Իսկ դատուն ինձ ոչ մի բան չի ասել, ինձ հետ չի կիսվում, ինձ բանի տեղ չի դնում։ Անում այն ինչ ուզում է, ապեր։ Թաթուլն արդեն համահանում է, ստիպում է, որ սանձերը մի լավ քաշեմ, տեղից աչքիս լուսը չի։ Ոնց չէի մտածել, որ դա կգնա երեխու հետևից։ Որովհետև միանգամից խուճապի մատնվեցինք։ Հելենայի, ես զանգում եմ, չի վերցնում։ Վախենում եմ երեխուն տարած լինի, ձեզ բակուրն էլ մատացած։ Հեսա, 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 քիչ մնաց հասնում ենք, քիչ մնաց։ Սոֆիա, հանգստացի։ Դու էր մա լուրջ ես ընդունում, այ մասասները։ Իջա, դու քեզ լրիվ կորցրել ես, ու չգիտես ում հետ ոնց ես խոսում։ Յա, ես հիշացնում ես, հա, որ հին մարզպետն ես, թափթազաթար մյուղը վրետ քաղաքապետ ես, հա, որ թափով քերի ունես, հարուստ մամա ունես, հարուստ շրջապատ ունես, ես թկած ունեմ քո ունեցվածքի վրա, դու իմ թշնամին ես, դու տուրք ես, ու ես պարզապես քեզ պտի ոչնչացնեմ ես, քեզ։ Դու ոչնչացնելուց հետո պատկերացնում ես քո հալն ինչ հալնելու։ Ես կարամ հենց ես պահին, հենց ես ակնթարթին մեռնեմ, ես կորցնելու բան չունեմ, դու մտածի։ Բայց ասեմ, որ չես կարա քեզ հետ քո երկրորդ լակոտին տանես։ Անցանք վախացնելու պրոցեսի։ Վախացնել երբեք։ Ա եթե դու շարունակ ես քեզ էսպես պահել, ես ահա որ կչարանամ, ահա որ։ Ես մի տղուս գլուխն էլ հակուտ է քերու տղա, ոնց որ են գյոզար վահագիս տարակա, սինվոր եք սպանել, սինվոր։ Ոնց ուզում ես հասկացի, ու ես ոչ ոքի գլուխ չեմ կեր առավել եվս սինվորի։ Թեր մածք, ես կարգի հա իմ տղեքի կյանքի հոգու վրա թկած ունես, հա։ Լսի, ես ենքան ժամանակ չունեմ, որ քո վրա ծախսեմ, ենքո մածի։ Լակուտը պատասխան չտվեց։ Դու ես լակոտի տեղը պատասխան տալու, որովհետև դու ավելի մեղավոր ես, դու ես դրան ծնել, դու ես դրան սնել։
լավ եմ արել, որ ծնել եմ, ու իրան նմանները պտի շատ դինե, որ ձեզ մեզնից մակնեին։ Ուր ես գնում։ Բակուր պապին կրակեց։ Բայց ասեց, որ դուրս չգանք։ Ես պիտի գնամ։ Չէ։ Ավսոս ճիճուտ հետը չի, որ էր կսի տիղրարը տուղարկեմ են աշխար։ Ոչինչ, ոչինչ, ես կսատկեմ կգնամ, բայց մերսիս գրավոր կտակեմ թողելու, որ մնա ու այդ կու բալիտ, այդ որդիտ, այդ ճիճվիտ կողխի խորը հողի մեջ, կողխի հողի մեջ։ Ինձ դեմ գնալու համար պատրաստ ես ամեն քայլի։ Ինչ-ինչ եմ արել, որ… Դուք մարդուկին, հանցավոր համաձայնության եք եկել։ Տիկին Ֆրիդա, ես միայն ու միայն ծանոթանում եմ ամուսնուս ծրագրերին ու աշխատում եմ դրանք նրբորեն թաքցնել։ Թույլ չեմ տալիս, որ Թաթուլը կորցնի իր վստահությունը։ Լսիր, քեզ էլ Թաթուլիներ դուրս կշպրտեմ։ Մամա ջան, արդեն ծիծաղելու է, գիտես։ Դու ուրիշ նախադասություն չգիտես։ Ձեզ չի հաջողվի քանդել Ալայի տունը։ Ինչի՞։ Ալան տուն ունի, որ մի հատ էլ տուն քանդենք։ Դուրս արի ճանապարհի դրանց։ Վայ աստված իմ։ Մամա, այս կլոունների դեմ ինչ ունես, կբացատրես։ Ասացի դուրս արի։ Կլինի հարսիս ներկայությամբ չբղավես իմ վրա։ Տեսնի ինչ պիտի սովորի։ Հարսըդ արդեն շատ լավ ճանաչում եք ես, նա գիտի դու ինչերի ես ընդունակ։ Ես ուզում եմ ասել, որ երեխան լացար լինում։ Չեմ հասկանում։ Չէ, ուղեղից մեջ չի տեղավորվում։ Չկարողացան երեխու ձենը կտրել, թե այս տիպի օրերին էլ պիտի դայակ վարձեմ։ Ուրիշ ժամանակ ասում եք, որ մոտ չգնամ։ Ադրիանա, դու սրան մի լսի, արի ինձ օգնի։ Ինչ ես պատրաստվում անել։ Եսա կիմանաս։ Հասկացա, ինձ համար լրիվ պարզ է։ Չես ուզում, չէ՞ Թաթուլը տեսնի, թե ես ինչ լավ կին եմ, ինչ ձևով եմ պատրաստվում դիմավորել իրա որդուն։ Այդպիսի տոնով մի խոսեք, հա՞։ Յա, մի սրան նայեք, դու էիր էլի մնացել պակաս։ Հեռու մնա Ադրիանայից։ Ձեզ վճարել են ձեր ծառայության համար։ Այո։ Կարող եք գնալ։ Եթե պետք է տաքսի կանչեմ։ Դուք լսեցիք ինչ ասեցի։ Ազատ եք։ Ոչինչ։ Ոչինչ, Տիկին Ֆրիդա, որդիդ քեզ սրա համար կպատժի։ Տաջան, լավ չես։ Սիրտս վատա։ Արի գնանք դեղ տամ, արի։ Ինքան գարշելի ես, որ տանդ անդամները թողել փախել են քեզնից։ Ես նա ամուսով կին եմ, իմ հասցեին ոչ մեկ դառը խոսք չի կարող ասի։ Չեն խոսում, որովհետև դու տեղովը դառը կորիզ ես։ Դառը, ինքան վատը, որ տանդ անդամները քեզ թողել են մենակ։ Թե դու ինչ գիտես իմ մասին, որ խոսում ես։ Իսկ դու ինչ գիտես մեր մասին, որ ավել պակաս խոսում ես։ Սրան նրա մոտ վարկաբեկում ես։ Ինչ են կարել քեզ։ Աչքդ եմ հանել, հա՞, թե հացովդ ու ջրովդ եմ ապրում։ Ձեզ նման անշնորհք մարդիկ պիտի պատժվեն, որ մյուսները օրինակ չվերցնեն ձեզնից։ Չէ, ես կարող եմ հիմա քեզ ինձ տամ, որ անցնես գետնի տակ։ Դե, ոստիկանություն կկանչեմ։ Լսի, ավելի լավ է դու հոգեբուժի կանչես, որովհետև հաստատ քո ուղեղի հետ ինչ որ բան։ Արքեշա, դու ինձ վրա տվին մի հատ էլ ջուն կարծած, կարող ա՞ ես գործես սարքում, հա՞։ Աստված, միայն ոչ հիմա, ոչ սրա ներկայությամբ։ Մի դուրս արի, արեն։ Դու մնա, ես պիտի դուրս գամ։ Դու որ դուրս գաս, ես էլ պիտի դուրս գամ։ Դ
Եկ արտղես, արի, արի. Մածեք սենյակ! Արի, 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 իմ արեն, արի, արի մոցս բալես. Նա քեզ հետ ոչ միտեղ, չի գա, չի գալու! Լսի բիձա դատարանը ինչ չանաչելա նրա խնամակալ։ Նույն էդ քո դատարանը են անմեղ երեխուն սարկեց մարտասպան գժի տեղ կախպապ։ Վան! Վան! Դե զզվացրի կելի, մենք ոչ մի կապ չունենք էդ երեխու հետ, առավել եվս քո վահագի հետ։ Դու լշարունակում ես լեզվի տանը, լեզուտ կալկալացնում ես, հո? Դատարանի շնչակը դուրս տեղ վազեցիր, հա? Որ իմանար պտի սատկի, ինձ սմը չեր վազի։ Դուք երեխուն չեք տանի։ Պարոն Բակուր, հրացանը պահեք։ Դու ինչ ասեց, ես ինչ անեմ։ Սոֆիա։ Մենք քեզ ոչ ոքի չենք տալուս։ Հասկացաք, մենք ձեզ երեխա չունենք տալու։ Դուք ավելի լավ է հեռանաք։ Հլը բոլորդ միատ անցեք դեր գործին, ամեն մեկըտ։ Ինչ սուր է տերեխուն, այսուհետ ես եմ է տերեխու խնամակալը, օրենքով, պարոն Բակուր, օրենքով։ Պապ է թրացան է իս տուր։ Չեմ դա, դու չէ ասկացար, որ ստեղ իմ տան մեջից, դու երեխա տանող, չես կարա դառնաս։ Նամակըդ կարդացի։ Արի անցնենք, ոչ մի բան պետք չի ասել նամակի հետ կապված։ Ինչի՞։ Որ մեր հեռախոսազրույցը ռեկորդային կարճություն չունեն։ Դե որտենց արի խոսանք քեզնից ու երեխայից։ Խոսանք։ Դե պատմի, ոնց եք, նոր միջավայրը քեզ վրա ոնց անդրադարձավ, հարմարվել եք։ Ոչ մի ձև, կատակ եմ անում, մեզ էստեղ շատ դուր է գալիս։ Ուզում ես ասել, որ նահանգները քեզ վրա դրական է անդրադարձել։ Երևի ոչ միայն ինձ վրա, խոստովանի, որ կյանքդ բավականին թեթևացել է։ Արի ուտես, որ հակառակն է, կյանքս ավելի է ծանրացել Մալենա։ Ոչինչ, ժամանակի հետ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Հա, դրանք սաղ լուծվող հարցերը, դու գիտես չէ, որ ես երեխուց եմ վելուս պետք ատեղ լինեմ։ Միկա, մի կերպ ինձ անձ ազատվել ես, հիմա նորից ինչի ես սկապանքների մեջ գցում։ Պարզ է, քո մեջ էլ է բարկություն կա։ Եթե այդքան հեշտ լիներ կյանքը դասավորելը ու անչալը մոռանալը, բոլորը կապրեին ուրախ ու երջանիկ։ Թող, թող լավելի մերս, թող միաս սրան սատկացնեմ մերս։ Դու թող քանի մի փորձանքի չենք եկել։ Երեխեք, եկե գնանք ներս։ Դու ինձ վրա կրակելու համար պատասխան պիտի տաս դեռ։ Գնա։ Գնա, այս անգամ վրիպեցի էլի կյանքը թպրգեցիր, գնա, բայց նում եկա իմ ձեռովս գնալու, հիմա գնա։ Դու ընգել ես քո հետևից, բիձա։ Հեռացեք։ Ես կգնամ, բայց ոչ մենակ, ու ինձ տվեք իմ երեխուն։ Արա քո բեյնը չի մտնում, որ դու իմ տնից երեխա տանող չես կարա դառնաս։ Թե կարողա հասնեք այն վիճակին, որ ես արդեն սա գործի դնեմ։ Նորից եմ ասում, ձեր գնալը անհրաժեշտ է։ Գնացեք, ու երբեք էլ չգաք, որովհետև ես երեխա տվողը չեմ։ Վան! Լավ, ոնց կասեք, եթե խաղաղ ճանապարհով չեք տալիս երեխում, ուրեմն հարկադիր կատարողը կգա ու իմ երեխուն կվերցնի։ Մամ, ինչ ա եղել։
Ինչ են մարդիկ, շարունակ էդ հարց տալիս, ինչ են կարծում, որ անպայման ինչ-որ բան պիտի լինի։ Մամ, ուղղակի դու դրսում նստել չես սիրում, տեսա… Լոլա ջան… Մեր տունը էլից ծխվեց։ Մամ, դու իհարկե կջղայնենաս հիմա իմ ասացի վրա, բայց ես ուրախ եմ, որ չվաճառվում։ Ինչ ես ուրախ, որ էլի ես տական կարևանների կողքին պիտի ապրենք։ Որ ասում եմ բանա եղել։ Ինչ են արել, մամ, նորից քեզ նեղացրել են։ Չէ, արի, արի տուն մտնենք, թող այդպես մենակ էլ ապրեն, թող ուրիշի կյանքով էլ ապրեն։ Արի, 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 մամ, լավ չես դու, որ ասում եմ լավ չես, ես զգում եմ ախր։ Սոված եմ։ Հահա, առավոտից բան չեմ կերել, արի, արի, մամ, արի, զգուշ, արի տուն մտնենք, երկու բան։ Ասա լսում եմ։ Ընտանիքը հայտնվել է։ Ու ինչ է ասում։ Ինձնից էին ճշտում, ինչ կարա եղած լինի։ Իրանք են ընտանիքի անդամները քեզնից են հարցնում։ Հայաստանում չէին, նոր են եկել։ Ինչ ես կարծում, իրանք ինչ են մտածում, ո՞ր է իրանց հերը։ Անհետ կորած։ Վարսը, երբ մարդու գլուխն ուտում են, համարվում է անհետ կորած։ Ախր դու ինչ գործ ունես, դու ինչ ես հասկանում, ինչ է էլ եկար քիթդ խոթեցիր, ինչ եկար ընգար ոտներիս տակ, ինչի խանգարեցիր։ Գիտեք, ես ձեզ չեմ վիրավորում, բայց դու կարոցից օգտվում եք։ Ես քեզ շատ եմ խնդրում, կարո՞ս ես մարդու հետ նորմալ խոսոս։ Ինչ եկար խանգարեցիր, ինչից թողեցիք շարցատականն ես էդ թուրքին։ Որ հետո ինչ է լինի։ Բաց ճակատով քայլեի իմ երկրով։ Սոֆիա ինչի ա միշտ գալի ուզում Արենին տանի։ Կարևորը, որ չի կարողանում տանի։ Բոկուր պապին ես վախացրեց։ Մելս, ես գնամ, եթե ինչ-որ հարց լինի իմաց դուր։ Հարց կամ դեռ պետի պարձովի, ինչի խանգարեցիր, ինչ թողեցիր է թուրքի զատկած է մեկ արելի ինգար ոտներիս տակ։ Խնդրեցի չէ, որ ուտենց չխոսոս։ Ինչ կայեն եմ ասում։ Մի մտածեք, ձեր հրացանը պատրաստ պահեք, փամփուշները չմոռանաք, որովհետև մի օր նորից կարողա ձեր ճանապարհները խաչվեն։ Ձերը առնում… Ձեր չի առնում, ձեր չի առնում, կարաս մի անգամ մտնես մեր դրության մեջ, դուր սատկ եմ հենց հիմա։ Ձեզ Բակուր… Ջան… Շնորհակալ եմ ձեզ… Շնորհակալ եմ, որ չթողեցիք երեխուն տանի։ Ծովը տանեմ ես քո… Այ տեսեք, տեսեք, իմացեք, Բալես, ոչինչ, այս անգամ չստացվեց, բայց քեզ խոստանում եմ, Վահագի սաստեղով եմ երդվում, կանեմ եսը, կանեմ… Կանես, կանես, անպայման կանես, դու էլ գնա բերդ նստի, ամեն ինչ լավ կլինի էլի, սաղը թողեք ինձ մենակ, որ ես չհասկանամ ինչ անեմ ես կյանքում ընդհանրապես։ Դու ուզում ես մենակ մնա, ուզում ես հազար հոգով, ես իմ երեխու առաջ պարզ ճակատով պտի գնամ ներկայանամ, հասկացի։ Ես բերդ ընդգրելուց չեմ վախենում, ինձ համար միևնույն է, որտեղ սատկ եմ, ստեղ, թե բերդում, թե որտեղ ուզում ալնի, հասկացի։ Ես դրա պտի…
ինչ կլինի աղջիկս հետ, եթե հիվանդությունս ինձ աղտի։ Դարդս մենակ դու ես բալես։ Չգիտեմ, տարօրինակ զգացողություն այն, ինչ որ անդադար ուզում եմ քեզ տեսնել։ Բայց ինչի՞։ Երևի թե գիրքը դնես մի կողմ, ոնց տեսնում եմ կարդալ ու մտադրություն չունես, կամ էլ ինչ կարդում ես չես հասկանում, ինչի մասին ես երազում։ Մամ, արի վաղը բժշկի գնանքա։ Ինչի, հիվանդ ես։ Քո համար, մամ։ Ինձ ինչ է եղել։ Մամ, դու քեզ լավ չես զգում, ես դա տեսնում եմ, թեպետ ամեն կերպ փորձում ես ինձնից դատակցնել։ Իսկ ինձ թվում է հիվանդանոց գնալու պատմությունը հորինեց է, որ ես այդպես էլ չիմանամ, թե դու ինչի մասին ես երազում։ Անհույս երազում եմ, մամ, կարևոր չի։ Այն լավ տղայի մասին ես երազում։ Շատ ճիշտ ասեցիր, մամ, այն լավ տղայի մասին։ Մերսը շատ լավն է, մամ, շատ։ Ոգի, ինչ է, չկա, չի զանգում, չեք հանդիպում, դրա համար ես երազանքների մեջ ընկել։ Մամ, ուղղակի վերջերս փորձում եմ հնարավորին չափ իրենից հեռու մնալ։ Ինչի համար, Լոլա, այ հիմա տեղին է հարցնել, ինչ է եղել։ Ուղղակի, մամ, Մելսին ինձ համբուրել է, ես չգիտեմ ինչ կատարվեց իմ հետ, ես չգիտեմ։ Իմ աղջիկ, դու սիրահարվել ես, բարքես Տեր Աստված, բարքես Տեր Աստված, Աստված, որ չի հիասթափվես։ Մամ, ուղղակի ես չեմ հավատում, որ իմ տեղը կունենա մեզ կյանքում, դրա համար էլ անհույս եմ երազում։ Չէ, ծածկվի չմրսես։ Դիր մի կողմ, միտան։ Հետո։ Ոյ, վախեցրեց իր թատուլ, ես երբ ես եկին։ Արամ, ինչ հետս չես խոսում։ Բա երեխեն ուրա։ Չտվին ինձ երեխուն։ Ոնց, դատը չես շահել, քեզ որպես խնամակալ չեն ճանաչել։ Ճանաչել են որպես խնամակալ, բայց երեխուն չհաջողվեց վերցնել։ Ծիծաղելի բան ես ասում, հա, ով կարող էր քո դեմ կանգնել ու… Հաստացի կանգնեցին ու չթողեցին, որ ես երեխուն բերեմ, բայց դա լուծելու հարց է, Արկադիր կատարողը կգնա ու իմ երեխուն կբերի։ Ասենք էդ հարցը լուծվեց, բա մամայդ հարցը ոնց պետք է լինի։ Այ, հոգնել եմ արդեն, Ագնես, Հայկնիկ, դուք չեք կարողանում է ձեր հարցերը մարդավարի լուծեք, հը՞, չեք կարողանում նորմալ շփվեք, հը՞։ Ոնց շփվենք, ոնց, եթե մորդ մոտ դա չի ստացվում, իրա մոտ մենակ գոռալն է ստացվում, կռիվանելը, վիրավորելը։ Ագնես, հավես չունեմ, հա ես հոգնած եմ։ Ինձնից շատ հոգնած չլինես, Արամիչ։ Սեք ինչ եք ուզում դուք իմ տանջված կյանքից, հա։ Ինչ ենք ուզում, ասեմ, լսի, ես արարողություն էի կազմակերպել, ծաղրացու էի կանչել, ես իմ ինչ էի կանչել։ Մի խոսքով գրպաներս լավ դատարկել էիր, հա։ Հա, բայց ոչ իմ համար, ոչ իմ նորածին երեխու համար, քո արենի համար էի արել, արդյունքում ինչ եղավ։ Ես երեխուն չբերեցի։ Չէ, Թաթուլ, չէ, մայրը իրանց բոլորին դուրս շպրտեց, բառացիորեն շպրտեց դուրս, ինձ էլ վիրավորեց ու ես իմ…
Ոնց չեմ ուզում ես ձեզ էստեղ տեսնել։ Ահա որ կատաղած եմ ձեզ վրա։ Ահա, խնդրեմ, էլ ինչի եմ տանջվում ու քեզ պատմում։ Ինչ խնդիր կա, այդ։ Դու կանգ չես առնում։ Քեզ համար բոլորովին մեկ այմ խնդրանքները։ Քեզ համար մեկա, թե ինչպես կմեծանա այդ երեխան։ Դու ընկած ես քո նպատակի ետևից ու անընդհատ մտածում ես ոնց հասնես դրան։ Ասածդ ի՞նչ է, մայր։ Դու ինչ ես իմ գլխից անցել գնացել դատարան։ Որովհետև այդպես ճիշտ էր։ Ախր դու չես կարող Արենին վերցնել իր ընտանիքից։ Արենին ես չեմ վերցրել։ Արենին դատարանն է ինձ տվել, ու դատարանը ինձ, մայր, ճանաչել է խնամակալ, պարզա։ Բայց ախր դա ճիշտ չի։ Ինձ համար ճիշտ է, ու շուտով հարկադիր կատարողի միջոցով իմ երեխեն կլինի իմ տան, իմ կողքին, ու դու ինչքան շուտ հաշտվես դրա հետ, այնքան հանգիստ կապրես, մամա։